արդեն, այո, 30,000 դրամ, եւ կառավարությունը երեկվա նիստով ընդունեց եւս մեկ որոշում, որը նույնպես թիրախային աջակցություն է դրա կարիքն ունեցող անձանց, կոչվում է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված կարիքավոր ընտանիքներին սոցիալական աջակցության տրամադրում։ Հիմքը այստեղ կարիքն է, աջակցությունը սոցիալական աջակցություն է, նա պետք է լինի հասցեական եւ կարիքավոր, որպես կարիք դիտարկվել է որոշակի եկամուտների շեմը չգերազանցելու հանգամանք։ Այս սոցիալական աջակցության հրատապ բաղադրիչը, որ մշակել եք, ինչ հաշվարկների հիման վրա է, ինչ խնդիրներ են եղել, օրինակ այս մյուս ծրագիրը, որ դուք նշեցիք կեցության ծախսերը հոգալու համար, դա բավարար չէր, հավելյալ սրա անհրաժեշտությունն եք տեսել, ինչի հիման վրա որոշեցիք նման նախաձեռնությամբ հանդես գալ։ Որովհետև, ինչպես նշեցի, ապրիլի 1-ից որոշակի խմբեր արդեն հիմնականում աշխատանքային տարիքի անձինք չեն ստանալու կեցության եւ այլ ծախսերը հոգալու սոցիալական աջակցության միջոցառումը, եւ քանի որ կար օբյեկտիվ անհրաժեշտություն մեր քննարկումների արդյունքում, դիմումների ուսումնասիրության արդյունքում, որ որոշակի անձինք դեռևս կարիք ունեն դրա աջակցության, օրինակ որոշակի ծախսեր հոգալու, բնակվարձի վճարումները կատարելու համար, եւ այս հանգամանքով պայմանավորված ընդունվել է կառավարության որոշումը, որի հիմքը ցածր եկամուտներ ունեցող անձանց աջակցության տրամադրումն է, թիրախային սոցիալական աջակցության տրամադրումն է, եւ աջակցության չափը պայմանավորված է լինելու ընտանիքի անդամների թվով։ Շատ լավ։ Խնդրեմ մանրամասնեք, թե կոնկրետ ինչ աջակցության մասին է խոսքը եւ ովքեր կարող են օգտվել այս ծրագրից, շահառուները ինչ շրջանակ է սահմանված։ Ուրեմն աջակցությունից կարող են օգտվել կարիքավոր ընտանիքները, կարիքավոր ընտանիք ձևակերպման համար հիմք է ընդունվել որոշակի դրամական միջոցներ ունենալու հանգամանքը, շահառուները ընտանիքներն են, ոչ թե անձը, եթե ընտանիքը իր ունեցած բոլոր եկամուտներով հանդերձ, յուրաքանչյուր անձի հաշվարկով չի կարողանում ապահովել 55,000 դրամ եկամուտ, ընտանիքը կդիտարկվի շահառու ընտանիք։ Աջակցությունը կտրամադրվի ամսական դրամական օգնության տեսքով մինչև դեկտեմբեր ամիսը ներառյալ, ապրիլից դեկտեմբեր ամիսը ներառյալ, աջակցության չափը կլինի ընտանիքի համար 40,000 դրամ, որին կգումարվի հավելյալ ընտանիքի սկսած երկրորդ անդամից եւս 10,000 դրամ։ Կարող ենք օրինակով էլ ասել, եթե ընտանիքը բաղկացած է 5 անդամներից, որոնց հաշվով 55,000 դրամից ավել ընտանիքը եկամուտ չունի, կդիտարկվի շահառու եւ կստանա աջակցություն 40,000 դրամ ընտանիքի համար, գումարած եւս սկսած երկրորդ անդամից յուրաքանչյուր համար 10,000 դրամ, այսինքն 40,000 դրամ գումարած եւս 40,000 դրամ, 80,000 դրամ։ Որպես շահառու դիտարկում ենք միայն եկամուտը, որ չգերազանցի 55,000 դրամ այդ բաղադրիչը, թե այլ բաղադրիչներ էլ կան։ Օրինակ չեն գտնվում պետական հոգածության ներքո, չգիտեմ։ Որոշակի իհարկե որոշում ունի իր տրամաբանությունը, ունի իր չափորոշիչները, այսպես ասեմ, բացառող գործոնները, օրինակ պետության հովանավորության ներքո գտնվող ընտանիքները չեն օգտվել այս աջակցությունից, կարող եմ նաև փակագծերը բացել, ովքեր են սոցիալական պաշտպանության հաստատություններում գտնվող անձինք, մանկատներ, ծերանոցներ, որովհետև իրենք լրացուցիչ աջակցություն ստանալու խնդիր չունեն, քանի որ գտնվում են պետության հոգածության ներքո, նաև այն ընտանիքները, ովքեր պետության աջակցությամբ տեղավորվել են սոցիալական, օրինակ սոցիալական բնականային ֆոնդում կամ պետության կողմից տրամադրված տարածքներում են բնակվում, որոնք նույնպես խնդիր էլ չունեն բնակվարձ, այսպես ասենք, վճարելու։ Իսկ օրինակ անշարժ գույքի նկատմամբ չունեն, չգիտեմ, անշարժ գույքը կամ թանկ մեքենա միգուցե։ Կան որոշակի նույնպես չափորոշիչներ, օրինակ Հայաստանի Հանրապետությունում գտնվելը նույնպես չափորոշիչ է, չգտնվելու դեպքում ընտանիքի տվյալ անդամի համար գումար չի հաշվարկվի, քանի որ հիմքը կարիքավորությունն է, դիտարկվել է նաև ավտոմեքենա ունենալու հանգամանքը, 2017 թվականից բարձր արտադրության ավտոմեքենայի դեպքում ընտանիքը աջակցություն չի ստանա, կամ եթե այդ ավտոմեքենայի համար վճարում են գույքարկ 15,000 դրամից ավելի գումար։ Եվ իհարկե հաշվի առնվում որոշակի գույք ունենալու հանգամանքը, այստեղ դիտարկվել է միանձնյա սեփականության դեպքում նույնպես ընտանիքը չօգտվի աջակցությունից կամ եթե ընտանիքի անդամները միևնույն գույքի նկատմամբ ունեն 50%-ից ավել սեփականության իրավունք։ Շատ լավ, նշեցիք, որ մեկ անդամի հաշվով եկամուտները չպետք է գերազանցեն 55,000 դրամը։ Կմանրամասնեք այս շեմը ինչով է պայմանավորված։ Ուրեմն այդ շեմը պայմանավորված է հետևյալ հանգամանքով, վերջերս մենք ներդրել ենք անապահովության գնահատման նոր համակարգ, որտեղ սահմանվում են անապահովության շեմեր, իսկ այդ շեմերը պայմանավորված են պարենային զամբյուղի արժեքով, ուրեմն սահմանված է 4 շեմ, դա կոչվում է ծայրահեղ անապահով, չափավոր անապահով, միջին անապահով եւ անապահով, որը իր հերթին պայմանավորված է որոշակի տոկոսային արտահայտությամբ պարենային զամբյուղի արժեքի հետ, քանի որ պարենային զամբյուղի արժեքը դիտարկվել է 24 թվականի երրորդ եռամսյակի համար հաշվարկված գումարը, դա 34,581-ն է, իսկ մյուս շեմերն էլ կախված այս թվից ունեն հետևյալ տոկոսային արտահայտությունը, այդ շեմի նկատմամբ 130%-ը դա չափավոր աղքատն է, 160%-ը միջին աղքատը, 185%-ը անապահովը, այսպես ասենք, վերցված է միջին անապահովության շեմը, որը շուրջ 55,000 դրամ է։ Շատ լավ։ Սոցիալական ցանցերում հարց էր բարձրացվում այն մասին, որ եթե ընտանիքում կա թոշակառու, որը թոշակ է ստանում, կամ երեխան, որը նպաստ է ստանում, դա արդյոք հաշվառվելու է եկամուտների այդ շրջանակում։ Մի շարք եկամուտի տեսակներ, այո, հաշվարկում են որպես եկամուտ, հիմքը որպեսզի պարզ լինի բոլորի համար, ամսեկան պարբերականությամբ ստացված գումարներն են, որը իհարկե ինչպես ներառում է աշխատանքի վարձատրության ուղղված միջոցները, այնպես էլ կենսաթոշակը եւ ամենամսյա պարբերականությամբ ստացվող նպաստները, աջակցության տեսակները։ Երեխայի նպաստը, թոշակը դրանք Մինչև 2 տարեկան երեխայի նպաստը, այո, քանի որ դա ամսեկան պարբերականությամբ է, կենսաթոշակը միանշանակ, այսինքն հաշվարկվել է այն գումարը, որը ամսեկան պարբերականությամբ ընտանիքի, այսպես ասենք, գրպանն է։ Այն շրջանակը, որ դուք պատկերացնում եք ու չափանիշներ եք սահմանել, մոտավոր թիվ ունենք, քանի շահառու է լինելու այս բաղադրիչից օգտվողների։ Ճիշտն ասած, մենք կանխատեսել ենք 3000 առնվազն ընտանիք, բայց սա խիստ մոտավոր թիվ է, քանի որ այստեղ հաշվարկներ անել այդքան հեշտ չի, քանի որ աջակցությունը ընտանիքով է կատարվելու, ընտանիքների դեպքում բավականին լայն այդպիսի վերլուծելու հնարավորություն չունենք, սա կանխատեսում է։ Քանի որ մեր ունեցած մինչև հիմա աջակցության տեսակները, սոցիալական աջակցության տեսակները անձով են կատարվել, հիմա այս մի աջակցությունը արդեն թիրախը աջակցության դա ընտանիքն է, որը չունի համապատասխան եկամուտներ։ Ուղղակի 55,000 դրամը ըստ ինձ այնքան նվազագույն շեմ է սահմանված, որ եթե թոշակն էլ եք հաշվելու, նպաստն էլ եք հաշվելու, մարդկանց պատկերացնում եք ինչ շրջանակ կարող է դուրս մնալ։ Եկեք ծրագիրը գործարկենք 1 ամիս հետո կամ 2 ամիս հետո վճարումները, նոր տեսնենք շրջանակի մասին, իմ կանխատեսումները ճիշտն ասած այլ են, շրջանակը լինելու է լայն, որտեվ եկեք անձով չհաշվենք այստեղ, խոսքը ընտանիքի մասին։ Շատ լավ։ Աշխատող արցախցիները սոցիալական ցանցերում մեկնաբանություններ էին թողնում եւ անարդար էին համարում այս մոտեցումը, նշում էին, որ իրենք գիշեր-ցերեկ աշխատում են, տան վարձը վճարեն, իսկ օրինակ իրենց հասակակիցը, որը ցանկություն չունի աշխատելու, պետությունից ստանալու է այս աջակցությունը։ Այստեղ անարդարության բաղադրիչ տեսնում եք։ Հասկանում եմ մտահոգությունները, բայց այդքան էլ անարդարության բան չեմ տեսնում։ Ասեմ, սոցիալական աջակցության մասին ենք մենք խոսում, որը պետք է լինի թիրախային եւ տված աջակցությունը չպետք է գերազանցի այն գումարը, որը տրվում է, կստանա անձը աշխատելու դեպքում։ Այս սկզբունքը միշտ պահպանվում է, եթե բարձր լիներ, շատ բարձր լիներ այս աջակցության գումարի չափը, դա կարելի էր ինչ-որ տեղ համեմատել նույնիսկ նվազագույն աշխատավարձի հետ։ Իսկ հիմա եկեք պատկերացնենք անձը ընտրություն ունի կատարելու ստանալ այս աջակցության գումարը, թե աշխատել։ Աշխատելը բոլոր դեպքերում ավելի շահագրգռված են լինելու մեր հայրենակիցները աշխատելու, քան այս աջակցությունը ստանալու։ Այսինքն գերադասելու են աշխատանքը, ոչ թե այս աջակցությունից օգտվելը։ Պարզապես այս հարցից բխող եւս մեկ մտահոգություն կար, որ հնարավոր է թաքնված զբաղվածության ռիսկ լինի, որոշները կարող են թաքնված աշխատել, չգրանցել իրենց եկամուտը եւ ամեն դեպքում օգտվել այս ծրագրից։ Իսկ մյուս անձը, որը 80,000 դրամով աշխատում է, փաստացի չի կարողանալու օգտվել այս ծրագրից։ Հարցը մի քիչ լայն է, սա ընդհանուր պետության, այսպես ասեմ, խնդիրն է, այլ գործիքակազմերով թաքնված աշխատելու հանգամանքը վերացնելը, բայց ուզում եմ մի բան նույնպես ավելացնել իմ ասածին, որ ամեն դեպքում մեր քաղաքացիները, մեր շահառուները, բռնի տեղահանված անձինք պարտավոր են ներկայացնել հավաստի տվյալներ։ Շատ լավ։ Որովհետև հետագայում սա ուսումնասիրվելու է եւ ստուգվելու է ներկայացված տվյալները հավաստի են թե ոչ։ Մենք մոտավոր հաշվարկների մասին նշեցինք, հա, 3000, բայց ասացիք խիստ մոտավոր են այս թիվը, հնարավոր է փոխվեն։ Այո։ Դա անձի մասին էր, չէ՞, խոսքը 3000 ընտանիքի մասին է խոսքը։ Մասին է խոսքը։ Հասկանալի է։ Եվ խնդրեմ նշեք, թե դիմումներն ինչ ձևաչափով են ընդունվելու եւ երբանից եք սկսելու ընդունել։ Դիմումները սկսելու ենք ընդունել ապրիլի 12-ից, ապրիլի կներեք 22-ից, այդ ժամանակ համապատասխան հարթակները կաշխատեն, դիմումը ներկայացնելու են մեր սոցիալական պաշտպանության ոլորտի միասնական տեղեկատվական համակարգում գրանցվելուց հետո, կոչվում է դա e-social, այնտեղ դիմող անձը բացել է օգտահաշիվ, որը հետագայում շատ է պետք գալու այդ ընտանիքին եւ այդ անձին սոցիալական պաշտպանության ոլորտում իրականացվող բոլոր ծրագրերից մի քանի կոճակների միջոցով օգտվելու համար։ Ուրեմն այդ հարթակում բացում են օգտահաշիվ եւ ներկայացնում են դիմում։ Դիմումը շատ պարզ դիմում է, որևէ փաստաթուղթ կցելու անհրաժեշտություն չկա, ընդամենը ներկայացնում են տեղեկատվություն, որը իհարկե ստուգվելու է հետագայում այլ տեղեկատվական բազաների հետ։ Քանի որ էլեկտրոնային գործիքակազմից խոսեցիք, հետաքրքիր է, արցախցիները հեշտությամբ կարողանում են ինտեգրվել եւ օգտվել, իսկ եթե դժվարություններ են ունենում ձեր համապատասխան գրասենյակներում, հնարավոր է տեղում աջակցություն ցուցաբերել, որպեսզի իրազեկված լինեն։ Նախորդ միջոցառումների փորձը ցույց է տալիս, որ արդեն այո, մեր հայրենակիցները կարողանում են օգտվել այդ հարթակներից։ Իհարկե, դժվարությունների դեպքում միանշանակ միասնական սոցիալական ծառայության ցանկացած տարածքային կենտրոն կարող են մոտենալ, որտեղ իրենց կօգնեն։ Եվ եւս մեկ բան ավելացնեմ, քանի որ հարթակը կամ դիմումների հարթակը բացվելու է ապրիլի 22-ից, այն անձինք, ովքեր այն ընտանիքները, ովքեր չեն հասցնի դիմել ապրիլ ամսվա ընթացքում, կդիմեն մայիս ամսվա ընթացքում, կառավարության որոշմամբ այս հարցը նույնպես կարգավորված է, մայիս ամսին դիմողները կստանան աջակցություն նաև ապրիլ ամսվա համար։ Այսինքն հենց դիմեցին, կարճ ժամանակում արդեն այդ գումարների տրամադրումը կլինի, ինչ որ ընթացակարգ լինելու է։ Այո, ընթացակարգ կար, ցանկացած ամսին դիմած անձանց տվյալները ստուգվելու են մինչև հաջորդ ամսվա 15-ը։ Այսպես ասեմ, ապրիլ ամսին ովքեր դիմել են, մինչև մայիսի 15-ը բոլոր համադրումները կատարված կլինի, ամսի 15-ից հետո արդեն կսկսենք կազմակերպել վճարման գործընթացը։ Յուրաքանչյուր ամիս նախորդ ամսվա վճարման գործընթացը կազմակերպի այդ ամսվա 15-ից 20-ի ընթացքում։ Իսկ այն արցախցիները, որոնք այս պահին Հայաստանում չեն, օրինակ ենթադրենք մայիսի վերջ հունիսին կան, որ կրկին դիմեն, հնարավոր է, ինչ որ ժամկետներ կա դիմելիության։ Դիմելիության ժամկետ չկա, եթե դիմում չունեն կամ ունեն մերժված դիմում, ցանկացած ժամանակ կարող են դիմել։ Աջակցությունը կհաշվարկվի սկսված այդ ամսվանից։ Որ ամսից որ Որ ամսից որ կդիմեն, այո։ Եղավ, շատ շնորհակալ եմ հանգամանալից։